Հարքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Շնորհակալ ենք բոլորիցդ, որ լսել եք մեզ եւ աղոթել եք ճամբարների համար։ Մենք վերջացրեցինք նաեւ երիտասարդական ճամբարը եւ ապաշխարողներ եղան, իրենց կյանքը նորոգողներ եղան, դրա համար փառք Աստծո եւ շարունակեք այդ երիտասարդների համար, բոլոր երեխաների համար աղոթել, որ Աստված հաստատ պահի եւ հաստատուն պահի հավատի կյանքի մեջ։ Այսօր մեր եկեղեցին առաջարկում է կարդալ ընթերցանություններից մեկը, Կորինթացիներին 6-րդ գլուխն է, որ մենք կկարդանք եւ մի քանի ընդհանուր բաներ կխոսենք, մի քանի հատվածների հետ կապված։ Նախ կարդանք ամբողջ գլուխը եւ 7-րդ գլխի առաջիտումը եւ հետո կզրուցենք։ Հարքորը որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Ուստի մենք էլ որպես նրա գործակիցներ աղաչում ենք ձեզ, որ Աստծո շնորհը զուր ընդունած չլինեք, որովհետև ասում է. «Ընդունելի ժամանակին քեզ լսեցի եւ փրկության օրը քեզ օգնեցի»։ Ահա հիմա է ընդունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը։ Ոչ մի բանով գայթակղության առիթ չենք տալիս, որպեսզի մեր ծառայությունը չմեղադրվի, այլ ամեն ինչում մեր անձերն ենք ընծայում որպես Աստծո սպասավորներ, շատ համբերությամբ վշտերի մեջ, չարչարանքների եւ նեղությունների մեջ, ծեծերի, բանտերի, խռովությունների, աշխատանքների, հսկումների եւ ծոմերի մեջ, սրբությամբ, գիտությամբ, երկայն ամատությամբ, բարությամբ, Սուրբ Հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծո զորությամբ, արդարության զրահով, աջ կողմում եւ ձախ կողմում, հարքով եւ անարգանքով, պարսավանքով եւ գովասանքով, որպես մոլորեսնողներ, բայց ճշմարիտ, որպես անծանոթ, բայց լավ ճանաչված, որպես մեռնող, բայց ահակենթանի ենք, որպես պատժված, բայց չսպանված, որպես տրտմած, բայց միշտ ուրախ, որպես աղքատ, սակայն շատերին հարուստ դարձնող, որպես ոչինչ չունեցող եւ դեռ ամեն ինչ ունեցող, մեր բերանը բացված է դեպի ձեզ, ով Կորինթացիներ, եւ մեր սրտերը լայնացած։ Դուք ոչ թե մեր պատճառով եք նեղվում, այլ ձեր մեջ եղած սիրուց։ Նույնը վերադարձնելով, իբրև որդիների եմ ասում, դուք էլ լայն բացեք ձեր սրտերը անհավատների հետ, անհավասար լծակից մի եղեք, որովհետեւ ինչ հաղորդակցություն ունի արդարությունը անօրենության հետ, եւ ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ, եւ ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, եւ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը գուրքերի հետ, որովհետեւ դուք կենթանի Աստծո տաճարն եք, ինչպես Աստված ասաց. «Նրանց մեջ պիտի բնակվեմ, եւ նրանց մեջ պիտի քայլեմ, եւ նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն»։ Դրա համար դուրս եկեք նրանց մեջից եւ առանձնացեք, ասում է Տերը, եւ պիղծ բանի մի դիպչեք, եւ ես պիտի ընդունեմ ձեզ, եւ հայր պիտի լինեմ ձեզ, իսկ դուք իմ որդիները ու դուստրերը պիտի լինեք», ասում է Ամենակարգ Տերը։ Սիրելիներ, քանի որ այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մաքրենք մարմնի եւ հոգու ամեն պղծությունից, սրբությունը կատարելագործելով Աստծո վախով։ Այստեղ, որ մենք կարդացինք այս Կորինթացիներին ուղված 2-րդ նամակի այս հատվածը, Պողոս Առաքյալի կողմից գրված, մի քանի բան տեսանք, թե ինչպիսին պետքա լինի հավատացյալը, այնպիսին, ինչպիսին Պողոս Առաքյալի ինքը իրանը նկարագրում։ Ասա մենք այսպես ենք, այսպես ենք, այսպես ենք, հիսա դրանք կկարդանք, որպեսզի մենք էլ այդպիսին լինենք, աշխատենք, ձգտենք այդպիսին լինելու։ Բայց մինչև այդ մի քանի բան եմ ուզում ձեզ պատմել։ Մի օր այս մեր ճամբարի երեխաներից, ավելի շուտ խմբի ղեկավարներից մոտեցան ինձ եւ ասացին, լավ չեմ հիշում ինչ ասացին, բայց մոտավորապես իմաստը էր ասել, որ Վարդան եղբայր, ինչի մենք քրիստոնեական շրջապատում մեզ լավ չեն կզգում, մոտավորապես տենց մի բան։ Գուցե Լուսինեն կարող ավել լավ հիշի, ինչ հարցեր կոնկրետ, եթե կհիշես կոնկրետ ինչ էր հարցը, չես հիշի, բայց իմաստը դա էր, հա՞, մոտավորապես ենց անում։ Այսինքն
Եվ մենք զրույցի ընթացքում հանգեցինք այն եզրակացության, որ աշխարհում մենք մեզ վերքեր են հասցնում։ Աշխարհի համակարգը, աշխարհի մարդիկ, Սատանան տարբեր մարդկանց միջոցով, տարբեր իրավիճակների միջոցով մեզ վերքեր են հասցնում, մեզ ցավեցնում են։ Եվ երբ որ մենք գալիս ենք քրիստոնեական միջավայր, մենք ակնկալում ենք, որ մենք բուժվենք այդ միջավայրում։ Բայց մոռանալով, որ այդ միջավայրում էլ սովորական մարդիկ են, մեղավոր մարդիկ են, չնայած այդպես պետք չլինի, ես միջավայրում մեղքը պետք չիշխի մեր վրա, մենք պետք իշխենք մեղքի վրա։ Եվ այս միջավայրում էլ շատ հաճախ վերքեր ենք ստանում, եւ այդ վերքերից թե դրսում, թե ներսում, եւ այսպես հուսահատվում ենք, նեղվում ենք եւ այլն։ Հիմա ասում են, ի՞նչ անենք, բա ի՞նչ անենք, ո՞նց անենք։ Սրա լուծումը շատ հստակ է, մենք չպետք է նայենք այս մարդուն, այն մարդուն, այս իրավիճակին, այն իրավիճակին, մենք պետք է նայենք, ինչ ուզում մեզանից Քրիստոսը։ Եվ մենք, ես շատ անգամ ենք սրա մասին խոսել, նորից եմ ուզում կրկնեմ, որովհետև վերջի ժամանակների եկեղեցին շատ նման է այն եկեղեցուն, երբ որ վանական շարժումը սկսեց, երբ որ մարդիկ ուղղակի չտեսնելով հոգևոր միջավայր իրան շրջապատում, փախնում էին անապատ, ուղղակի փախնում էին, որպեսզի հանգարց իրանք էլ իրանց հավատը չկորցնեն, և այսպես առանձնանում էին Աստծո հետ։ Հետո Աստված ուրիշ մեթոդներով այս մարդկանց օգտագործեց աշխարհի փրկության համար, աշխարհի լույս լինելու համար։ Հիմա անապատ չկա, որ մենք փախնենք, բայց մենք կարող ենք առանձնանալ Քրիստոսի հետ մեր ներքին, այսպես ասած, ներքին սենյակներում, ներքին միջավայրում, և սրան նրան չնայելով Քրիստոսի հետ նայենք մենք մեզ, և նայենք արդյոք մենք ճշմարիտ քրիստոնյա ենք, թե չէ։ Եվ մենք սկսենք, ինչպես այդ վերջում ասում է Պողոս Առաքյալը, մեր անձերը սրբացնենք, մեր հոգին, մեր մարմինը, մեր անձերը սրբացնենք, և այսպես այս հարցը կլուծենք։ Եվ Աստված, տեսնելով մեր տարբեր անհատներին, որոնք ուզում են սրբության կյանք ապրել, ինքը իր հատուկ ձևերով, իր իմաստությունով այդ անհատներին կհավաքի իրար կողք։ Այսինքն, մենք որ մոտենում ենք Քրիստոսին, իրար էլ ենք մոտենում, էլի, ուզենք թե չուզենք։ Եվ այսպես կկազմվի հավատարիմների, սրբերի եկեղեցին։ Այնպես որ մի գայթակղվեք, մի հուսահատվեք, այլ անձնական սրբության կյանքին ձգտեք, մի ասեք, ես ինչ որ սենց բան անեմ, ես էլ կարամ անեմ։ Այդ ինչ եք անում, դու չես կարա անես, որտեղ Աստված քեզ թույլ չի տալի, իսկ ինքը որ անում է, Աստծո հետ իր հարցերը թող Աստված լուծի։ Այս բաների մեջ խոսում էինք, նաև խոսում էինք, որ այսօրվա եկեղեցին շատ աշխարհային է դառել, այսինքն մենք գալիս ենք եկեղեցի, որպեսզի բուժվենք, բայց քանի որ աշխարհը լցվել է եկեղեցու մեջ, նույն աշխարհային իրավիճակներն է, փողի հետևից վազք, ունեցվածքի հետևից վազք, դիրքի կոչումի պաշտոնի հետևից վազք, աշխարհային այս չափանիշների հետևից կամ աշխարհային չափանիշներով ինչ-որ բանի հասնելու, դրա համար եկեղեցին, այսպես ասած, հիմնդ վիճակում է, և Քրիստոսը մարդիկ է փնտրում, որոնք կմաքրվեն այս վերքերից։ Ինչ եմ ուզում ասել, և Արամ եղբայրը մեր, որ Ռուսաստանում էր և վերադարձել էր Ռուսաստանից, որովհետև իր տղեն բանակում պետք է բան ընդուներ, ռիսը երթումը պետք է ընդուներ, նաև իր եղբոր մահվան 1 տարին էր, այդպես եկավ այցելեց ճամբար, նստած զրուցում էինք, պատմեց Ռուսաստանից, ասում է, Վարդան եղբայր, չես պատկերացնում քրիստոնյաները ինչ աշխարհիկ են դառը, հենց այդ նույն խոսակցության օրն էր, երեկոյան, բայց ոնց որ Աստված հաստատեց մեր խոսակցությունը, և այսպես հիմա ի՞նչ ենք մեզնից պահանջում, առաջի հերթին ուզեմ մենք սա լավ հիշենք, մենք պետք է մեր հավատը, մեր քրիստոնեությունը ապանյութականացնենք, դեմատերիալիզացիա, ապանյութականացում։ Ինչ է սա նշանակում, սա չի նշանակում, որ մենք մերժում ենք նյութը կամ մերժում ենք նյութականը, նյութը ստեղծել է Տեր Աստվածը, և ինչ որ ստեղծել է շատ բարի է, Աստված ինչ որ ստեղծեց բարի է ստեղծել, բայց ինչ է նշանակում ապանյութականացում մեր հավատի և մեր քրիստոնեության, սա նշանակում է, որ նյութը չպետք իշխի մեր վրա, ապա պետք ենթարկվի մեզ, պետք ենթարկվի կենդանարար հոգուն, նյութը մենք պետք է օգտագործենք որպես մեզ ծառա, մենք չպետք ծառայենք այդ նյութին, ահա սա է նշանակում ապանյութականացում մեր հոգևոր կյանքի, սա շատ կարևոր մի հատ
բանա, որովհետև մենք տեսնում ենք, որ այսօրվա քրիստոնյաները շատ ավելի նյութի եւ նյութական արժեքների հետևից են ընկած, քան թե հոգեոր արժեքների։ Ճամբարից որ եկա, մի գիրք վերցրեցի եւ սկսեցի կարդալ։ Սա մի անգլիացի կին 14-րդ դարում մահամերձ է լինում, արդեն տեսնում են մեռնում է, ոչ մի բանը չի շարժվում, չէր կարողանում խոսաբան, եւ այսպես պարկած անկողնում չի շարժվում, մենակ աշխենն է այս կողմ ենքում գնում։ Այդ օրվա քահանային հետ իրանց քաղաքի, իրանց համայնքի քահանային կանչում են, եւ քահանան բերում է խաչելությունը, եւ այդ դարի սովորության համաձայն բերում է, այսպես դեմքին է մոտեցնում, որ ասում է համբուրի, ասում է նայի Քրիստոսին։ Այս կինը մի կերպ այսպես աչքերը թեքում է, նայում է Քրիստոսին եւ ինքն է պատմում ինչի, ասում է այս խաչը այսպես լուսավորվեց, բան եւ ես մեռա, ամեն ինչը մտնեց, ես հասկացա, որ մեռա եւ այս խաչը լուսավորվեց, բան եւ ինքը տեսիլք է տենում, մի քանի տեսիլքներ, մի քանի հայտնություններ, եւ մեռնում է, եւ երկու օր հետո կենթանանում է, ոտի ականում, լրիվ նորմալ, լրիվ բան, 20 տարի հետո գրում է իր տեսիլքը, հիմա անգլիկան եկեղեցու սրբերից է համարվում, կաթոլիկ եկեղեցիներ քննում է, սրբացնեն թե չէ, մի խոսքով, այնտեղ շատ տեսիլքներ կա, տեսիլքներից մի քանիս ուզում եմ ձեզ պատմել, որովհետև շատ հետաքրքիր տեսիլքներ էր։ Այս կինը ասում է, որ տեսիլքներից մեկը սա է, որ ասում է Քրիստոսը ընկույզի չափ այսպես մի հատ բան բերեց և դրեց իմ ձեռքի մեջ, եւ երբ որ նայեցի, ես հենց էսի կարդացի, հենց շարունակությունը չկարդաց, ասի երևի երկրագունդ նայեմ, էլի բան։ Հա, մեկ էլ կարդում եմ, ասում ամբողջ տիեզերքը, ամբողջ ես ստեղծագործությունը, դրել է այս աղջկա ձեռքի մեջ, եւ իմաստը ես էր, որ ես ամբողջ տիեզերքը, ասես փոքրիկ բան է, քո հոգու հետ համեմատած, էլի յանի, քո փրկությունը, քո հոգին, դու իմ համար շատ ավելի մեծ ես, քան ին ամբողջ տիեզերքը, մարդկային լեզվով բացատրել է Քրիստոսը, թե մենք ինչ արժեք ունենք իր համար, մեր հոգին ինչ արժեք ունի իր համար, իր ամբողջ ստեղծագործությունը մի փոքրիկ բան է մեր հետ համեմատած, եւ շատ էսպես ոգևորող բաներ։ Դրա համար մինչև երկրորդ տեսիլքին անցնելը ուզեմ շատ լուրջ մտածենք, թե Աստված ոնց է նայում մեզ եւ ինչպես է ուրեմն ուզում, որ մենք ապրենք։ Եվ որպեսզի մեզ օգնության ասնի Պողոս առաքյալը, եկեք կարդանք մի քանի հատված, որ ինքը ասում էր։ Ասում են, մենք ապրում ենք որպես մոլորեսնող, բայց ճշմարիտ, բայց ճշմարտախոս, բայց ինչ անշնակում որպես մոլորեսնող, բայց ճշմարիտ։ Իրոք, եթե աշխարհի իմաստով նայես, մոլորեսնում ա, էլի, չէ՞։ Քրիստոսը ինչ ասում, ասում ա, ունեցվածքը վաճառի դու աղքատներին, աշխարհն ինչ ասում, ասում ա, ուրիշներին խապի վեկալ, չէ՞։ Քրիստոսը ասում ա, մի երեսիդ խփում են, մյուսը դարձրու, աշխարհը ասում ա, մի երեսիդ խփում են, դու վիզա կտրի, մի խոսքով, այսինքն մենք կարծես աշխարհի իմաստով մոլորեսնողներ ենք, բայց սա է ճշմարտությունը։ Քրիստոնեությունը ձեռք չի տալիս, այսպես ասած, աշխարհի մեջ, իրոք ձեռք չի տալիս։ Հիսուսն ասեց, ինձ հալածել են, ձեզ էլ պիտի հալածեն, իմ անվան համար պիտի անարգվեք, պիտի հալածվեք, ձեռք չի տալիս քրիստոնյա լինել, մոլորեսնողների պես է, բայց ճշմարտությունը սա է, մենք պետք է ճշմարտությանը բռնենք, որպես անծանոթ, բայց լավ ճանաչված։ Մենք անծանոթ ենք, մենքին ավետարան ենք քարոզում, ես շատ գիտեմ այդ մարդն ով է, նույնիսկ եթե ծանոթ եմ իրան, անծանոթ ենք, մարդ ով է, ոչ մեկ չգիտի, Աստծո զվացի, մարդու հոգին մութ անտառ է, մենակ Աստված կարա գլուխանի, այդպես մենք շատ անծանոթ ենք մարդուն, բայց նաև ծանոթ ենք, ինչ ենք ծանոթ, որտեղ Աստված մեզ լուսավորում է, մենք հասկանում ենք, որ մենք մեղավոր ենք, մենք հասկանում ենք, որ մեր դիմացինը մեղավոր է, մենք հասկանում ենք, որ մենք փրկչի կարիք ունենք, մենք հասկանում ենք, որ մեր դիմացինը փրկության կարիք ունի, մենք հասկանում ենք, որ մարդը հոգևոր էակ է, ոչ թե այս ինչ որ տեսնում ենք, եւ այսպես կարծես թե անծանոթ ենք, բայց ճանաչում ենք, որպես մեռնող, բայց ահա կենդանի ենք։ Իրոք, գոնե Պողոս առաքյալը այս խոսքերը կարող էր ասել, մի քանի անգամ իրան սպանեցին, բայց ինքը դեռ կենդանի էր,
Մի քանի անգամ քարկոծեցին, մտրակեցին, գցեցին ծովի ահատակը 3 օր, բայց ինքը կենթանի էր, որտեղ Աստված դեռ գործ ուներ իր հետ։ Ուրեմն մի վախեցեք այն մարդկանցից, որոնք մարմինը կարող են բանանել, վնասել։ Մենք վախենանք միայն Աստծուց, որը կարող է հոգին ու մարմինը գեհենը գցել։ Մենք կենթանի ենք, եւ մենք ասեմ ձեզ ավելին, մենք կենթանի կլինենք, եթե մենք մեռնենք։ Չէ՞, երկում ենք, եկեք ասենք հորդանանով, ի՞նչ է հորդանանով ասելը, մեռնել է նշանակում։ Մենք եթե մեռնենք այս աշխարհի համար, որպես մեռնողներ ապրենք, այն ժամանակ մենք կենթանի կլինենք։ Եթե կենթանի լինենք այս աշխարհի համար, ով որ ուզում է այս աշխարհի բարեկամ լինի, Աստծուն իրեն ճշտամի է դարձնում, ասում է ավետարանը։ Մենք պետք է մեռնենք այս աշխարհի համար, որպեսզի կենթանի դառնանք Աստծո համար։ Որպես պատժված, բայց չսպանված, որպես տրտմած, բայց միշտ ուրախ։ Դժվար է քրիստոնեական կյանք ապրելը, մանավանդ հեթանոս հասարակարգում, միշտ որպես պատժված, որպես տրտմած լինի, բայց մարդիկ երբ որ պատժվում էին, երբ որ տրտմում էին, իրանք միշտ ուրախ էին, միշտ ուրախ էին, որովհետև իրանց մեղքերի պատճառով չէին պատժվում, այլ Քրիստոսի անվան պատճառով։ Եթե մենք էլ Քրիստոսի անվան պատճառով նեղություն և տրտմություն ենք քաշում, եթե մենք ուրախ չենք, մեր մեջ, մեր հոգու մեջ ինչ-որ բան են չի։ Այսինքն մենք ուզում ենք քրիստոնյա լինեինք, որպեսզի այս աշխարհի բաներին հասնեինք, բայց որ չենք հասել, տրտմել ենք։ Ուրեմն մենք պետք է ուրախ լինենք, որովհետև Քրիստոսի անվան համար չարչարվեցինք և տրտմեցինք։ Որպես աղքատ, սակայն շատերին հարուստ դարձնող, շատերին հարստացնող, որպես աղքատ, սակայն շատերին հարստացնող։ Միայն աղքատ քրիստոնյան կարա հարստացնի։ Որովհետև եթե քրիստոնյան աղքատ է և իրան աղքատի պեսապահում, ինչ ա ցանշանակում ժողովուրդ։ Այսինքն այս աշխարից բան չի ուզում, այս աշխարից ինքը ոչ մի բան չունի։ Աղքատ և հարստացնողը սա է նշանակում։ Ինչ ա նշանակում հարուստ, որը ոչ մի բանի կարիք չունի։ Չէ՞, եթե մարդը 1 միլիոն դոլար ունի, բայց ինքը շատ լուրջ կարիք ունի 2 միլիոնի, այդ մարդը աղքատ է։ Եթե մարդը 10 դոլար փող ունի և այդ իրան շատ է այդ 10 դոլարը, ինքը հարուստ է։ Այսինքն հարուստ ու աղքատ ասենց հարաբերական հասկացողություններ են։ Մարդը ինքն է որոշում ինքը աղքատ է թե հարուստ։ Եթե ես իմ պահանջները կրճատեմ, փոքրացնեմ, ես կհարստանամ։ Բայց այստեղ ուրիշ աղքատության մասին է խոսքը։ Երանի հոգով աղքատներին ասում էր Քրիստոսը, որովհետև նրանք պիտի երկնքի արքայությունը ժառանգեն, որովհետև նրանք պիտի ուրախանան։ Հոգով աղքատ Պողոս առաքյալը հարստացնում էր շատերին։ Ո՞նց էր հարստացնում։ Տալիս էր այն, ինչ որ ինքը ունի։ Երբ որ մարդու հետ խոսում էր, չէր մտածում, այս մարդու հետ խոսամ, ի՞նչ փոքեմ սրանից, այս մեկի հետ խոսամ, ինչով կարա ինքը ինձ օգտակարը լինի։ Ինքը հարստացնում էր, այսինքն ինքն էր բոլորին տալիս, ինչ որ այդ մարդիկ կարիք ունեին, իսկ այդ կարիքները հոգևոր կարիքներ էին, և ինքը բավարարում էր բոլորի հոգևոր կարիքները, նաև մարմնական, եթե իհարկե հնարավորություն էր ունենում։ Ուրեմն որպես աղքատ, սակայն շատերին հարուստ դարձնող։ Գիտեք, մի օր Թովմաս Ակվինացին Ռոմի պապի հետ քայլում է, այսի շատ հայտնի պատմություն է, բայց մի հատ էլ պատմեմ։ Թովմաս Ակվինացին Ռոմի պապի հետ քայլում է և մի աղքատ փող է ուզում, Ռոմի պապը ասում է, մենք Պետրոս առաքյալի պես չենք կարող ասել, արծաթու ոսկի չունենք քեզ տալու, մենք շատ ենք հարստացել, շատ ենք ճոխացել, շատ ենք ուրեմն մեծացել, և այդ անդամալույց արվում այս աղքատը։ Եվ Թովմաս Ակվինացին ասում է, ճիշտ է, բայց Պետրոսի նման էլ չենք կարող ասել, Հիսուս Քրիստոսի անունով վերկաց ու քայլի։ Ուրեմն տեսեք, ի՞նչն է հարստությունը, ի՞նչն է, որպես աղքատներ, բայց շատերին հարստացնող։ Սա իրական պատմություն է, որ այսպես մենք հաճախ հիշում ենք։ Որպես ոչինչ չունեցող և դեռ ամեն ինչ ունեցող, ոչինչ չունեին, ամեն բան, Պողոս առաքյալը, որ ասում էր, եթե ես իմ ունեցվածքը բաժանեմ աղքատներին, բայց ծեր չունենամ ոչինչեմ, դա գիտեք ինչ էր նշանակում, ինքը արդեն բաժանել էր ունեցվածքը աղքատներին։ Այդ որ ասում էր, իմ մարմինը չարչարանքների տամ, կրակների մեջ, բայց ծեր չունենամ ոչինչեմ, դա ինքը նշանակում էր, արդեն տվել է իր մարմինը չարչարանք։ Այդ որ ասում էր, հավատ ունենամ լեռները տեղափոխելու, բայց ծեր չունենամ ոչինչեմ, ինքը այդ հավատ ուներ լեռները տեղափոխելու, մարդկանց հարություն տվել և այլն։ Այսինքն այս բոլոր բաները կար, բայց ինքը ասում է, ոչինչ չունենք, բայց բոլորին ամեն ինչ տալիս ենք։ Եվ դեռ ամեն ինչ ունեցող, ինչի ամեն ինչ ունեցող,
Որտեւ այդ բաները, հիշեք ընկույզի պատմությունը, որ ամբողջ տիեզերքն է, ամբողջ էս բանը, ստեղծագործությունը. Եթե ամբողջ աշխարհը քեզ տան հոգիդ կորցնես, ո՞ւմ ապել։ Պողոս առաքյալը ոչինչ չուներ, բայց ամեն ինչ ուներ, որտեւ Աստուծուն ուներ։ Աստուծուն ուներ, ամեն ինչ ուներ։ Մենք պետքա խելացի վարվենք այս կյանքում։ Մենք պետքա ամենահարուստին վազենք, ամենահզորին վազենք, որը Աստված է, էլի։ Մենք պետքա գնանք բռնենք Աստուծուն եւ ամեն ինչ կունենանք, ամեն ինչ ինչ որ մեզ պետքա։ Մի անգամ հերոստատեսությունով մի հատ մարդու էին ցույց տալի, կոլոտ մոլոտ ցած լղար մղար մարդ էր, ծեր մարդ էր, հազիվ ցած մի կերպ քայլում էր բան։ Շատ հայտնի մարդ էր Ռուսաստանում, բան, հրեա էր ազգությամբ, բայց քրիստոնյա էր ճշմարիտ։ Սա ուրեմն Ստալինյան լագերներում բաներում էր անցել, այսպես չարչարել էին, բան, եւ ոչ մի անգամ իր անկերներին չէր դավաճանը, երբեք քրիստոսին չէր ուրացե, հա նստծրել էին, հա բաց էին թողել, բան, վերջը։ Եվ իր տեսքից նայելով շատ-շատ լղար մղար մարդ էր, էլի զարմացանք, որ այդքան տարի նստել է, բայց կենթանի է մնացել։ Մի խոսքով Աստված պահել էր։ Եվ ես ասում այնձի հարցնում էին, ասում էին, ինչի՞ հեսա բոլորը ուրացան, հեսա քոնկերները դավաճանեցին, ինչի՞ դու չես դավ, ինչի՞ դու չես ուրանում։ Մեծամասնությունը Ստալինին գովում է, ինչի՞ դու չես գովում։ Եվ այդ մարդը ասել, ասում է, ուզում ես մենակ մնաս այս երկրի մեջ, ասել ես եւ Աստված արդեն մեծամասնություն ենք։ Ես եւ Աստված արդեն մեծամասնություն ենք։ Այսպես մենք պետքա, մեր կողքը Աստված պետքա լինի եւ արդեն մենք ամեն ինչ ունենանք։ Եվ Պողոս առաքյալը հաջորդ բանը քրիստոնեական ուրեմն ապրելակերպի ասում է, անհավատների հետ խառը լծակից մի եղեք, որովհետեւ ինչ հաղորդակցություն ունի արդարությունը անօրենության հետ, ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ։ Իրոք, լույսը խավարի հետ ոչ մի հաղորդակցություն չունի, այդ ճամբարում են երեխեք ասեցին, բա չարը, բա խավարը, բա ասելը լույսերն անջատեք, լույսերն անջատեցին, խավարը, հլը լույսերը միացեք, լույսերը միացրեցին, խավար չկա։ Չարը կա այնքանով, որ բարին պակասում է։ Եթե մեր մեջ բարին ավելանա, չարը կչքանա։ Եթե մեր մեջ լույսը ավելանա, խավարը կծրվի։ Ուրեմն ոչ մի հաղորդակցություն չունի, չի կարա խավարը լույսի հետ համագործակցի։ Անհնար է, երբ որ լույսը հայտնվում է, խավարը ծրվում է։ Սրանք հաղորդակցություն չունեն իրար հետ։ Ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ կամ Սատանայի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ։ Չգիտեմ, ոչի բաժին չունի, բայց այսօրվա քրիստոնյաները կարողանում են համ քրիստոնյա լինեն, համ էլ Սատանայի հետ համագործակցել։ Ոնց է ստացվում, չգիտեմ, բայց ստացվում է, խափում են իրանք իրանց շրջապատին Աստծուն, բայց Աստծուն խափել հնարավոր չի եւ Աստծուն ձեռառնել հնարավոր չի, ով ինչ ցանի, այն էլ կհնձի։ Եվ ինչ համաձայնություն ունի Աստծո տաճարը գուրքերի հետ, որովհետև դուք կենթանի Աստծո տաճարն եք, ինչպես Աստված ասաց, նրանց մեջ պիտի բնակվեմ եւ նրանց մեջ պիտի քայլեմ եւ նրանց Աստվածը պիտի լինեմ եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն։ Այս հատվածը, որ կարծում եմ միշտ հիշում եմ ուխտի տապանակի պատմությունը, որ փղշտացիները գերե էին վերցրել, տարեդրել էին իրանց Դագոնի տաճարում, միշտ այս պատմությունն եմ հիշում։ Դագոնը եւ ուխտի տապանակը, Դևը եւ Աստված, ինչ էր լինում, առավոտյան բացում էին տնային Դագոնը անգելագետին։ Հնարավոր չի, ուրեմն Սատանան Աստծո ներկայության մեջ լինի, հնարավոր չի խավարը լույսին։ Երկրորդ տեղադրում էին մյուս օրը էին գնել գետին, ջարդվեց գլուխը, ձեռքերը եւ այլն, այն աստիճանի, որ թողեցին եւ տիրոշ տապանակ ուղարկեցին հետ Իսրայել, հնարավոր չէր։ Հիվանդություններ էր եկել փղշտացիների վրա, ինչ ասես գլխնային եկավ, տեսան, որ հնարավոր չի Աստծո եւ իրանց ուրեմն պաշտած Աստծո համատեղությունը, հնարավոր չի, ժողովուրդ ջան, պետքա մեկը կործանվի կամ պետի Աստծուն ճանկը դնենք մեր կյանքից, որպեսզի ապրի։ Բայց Աստված այսպեսի բան ասում, դուրս եկեք նրանց միջից եւ առանձնացեք, ասում է Տերը, եւ պիղծ բանի մի դիպչեք, եւ ես ձեզ պիտի ընդունեմ եւ հայր պիտի լինեմ ձեզ, իսկ դուք իմ որդիներն ու դուստրերը պիտի լինեք, ասում է ամենակալ Տերը։ Սրանից մեծ խոստում հնարավոր չի, ինչ որ մեկը մեզ աշխարհի մեջ տա։ Տեր Աստվածը տիեզերքի արարիչ, ասում է, ես ձեր հայրը պիտի լինեմ, դուք իմ որդիները, դուստրերը պիտի լինեք։ Հիմա երկրորդ տեսիլքը պատմեմ այդ կնոջ։ Այս տեսիլքը սա էր,
որտեղ Հիսուսը ցույց է տալիս այս կնոջը երեք երանություն երկնքի մեջ, հոգու երեք երանությունը։ Առաջի երանություն ասում է Սայա, որ հոգին երկին գնալուց Տեր Աստվածը պետք է գա եւ մի փառահեղ ու այսպես մեծ միած շնորհակալություն պիտի հայտնի այդ հոգուն։ Եվ այդ շնորհակալությունը այն աստիճանի փառավորում է պիտի լինի, որ հոգուն թվում է, թե այն իրեն լսնում է այնպես, որ այլևս հնարավոր չէ, այլտեղ չկա։ Այսինքն առաջի երանությունը սա է։ Եվ հետաքրքիր էր, որ Հիսուսը ասում էր, որ ցանկացած մարդ, որ իր կյանքում գոնե մեկ օր անկեղծ սրտով երազելա ինձ ծառայելու, գոնե մեկ օր անկեղծ սրտով ուզեցելա Աստծուն ձգտի, ես այս բանը չեմ մոռանալ։ Ես հիշեցի ավետարանի այն խոսքը, որ ասում է, իմ անունով մեկին մի բաժակ ջուր էլ տված լինեք, ձեր վարձքը չի կորելու, չէ՞։ Ուրեմն Աստված այս կնոջը ասում է, որ կապ չունի մարդը քանի օր, քանի տարի, եթե նույնիսկ մեկ օր քրիստոնյա է եղել, սրանք իհարկե չի նշանակում, որ մարդը քրիստոնյա է եղել, ուրացել Աստծուն, սրանք նշանակում է քրիստոնյա մարդկանց, փրկվող մարդկանց մասին է խոսքը։ Եվ ես նաև հիշեցի այն առակը Քրիստոսի, որ դուրս է գալիս եւ բանվորներ է վարձում, մի օր առավոտը, մեկ առավոտը այնց աշխատում, մեկը կեսօրից, մեկը երրորդ ժամից, եւ այլն վերջում էլ մի քանի րոպե այն վերջիններին է տանում աշխատացնում, բայց բոլորի վարձքը նույնն է։ Չէ, հիշում եք, չէ՞, առակը։ Ուրեմն մի մտածեք, թե քիչ է ձեր քրիստոնեական կյանքը։ Աստված նայում է մեր սրտերին, մեր ձգտումներին, մեր երազանքներին, մեզ Աստծուն մեծարելու ուրեմն ցանկությունների, եւ ահա ինքը շնորհակալություն է հայտնելու, եւ այդ շնորհակալությունը փառահեղ է լինելու այն աստիճանի, որ հոգուն թվում է, թե դա վերջն է, դրանից այն կողմ էլ հնարավոր չի ավելի երանելի բան, բայց սա միայն առաջին երանությունն է։ Երկրորդ երանությունը կայանում է նրանում, որ երկնքի բոլոր բնակիչները պիտի տեսնեն այս բանը, որ Տեր Աստվածը իր ծառային շնորհակալություն հայտնում։ Շնորհակալություն հայտնել չի նշանակում շնորհակալել, այսինքն օրհնում է, բանը ողորմում է, այսպես նվեր է տալիս, հա, շնորհակալությունը սա է, պարգևատրում է, եւ մեր բոլոր ցավերը, մեր բոլոր ուրեմն սրտի խնդիրները, մեր բոլոր վերքերը պիտի անցնի։ Ասում է Հիսուս Քրիստոսը ավետարանի մեջ, ասում է, Տեր Աստվածը անձամբ ձեր բոլորի աշկերից պետքա սրբի ձեր արցունքները, պետքա մաքրվի ամեն ինչ, եւ մենք եւ երկնքի բոլոր բնակիչները տեսնելու են սա, եւ սա Քրիստոսը, որպես եսկինը լավ հասկանա, ասում է, տես, եթե թագավորը իր ծառային պատիվ անի, մեծարի, սա մի բան է, ծառան ուրախանա բան թագավոր, բայց եթե ամբողջ թագավորության մեջ հայտնի դառնա այս բանը, իրադարձությունը, այս ծառայի պատիվ ավելի կմեծանա, ավելի, այսինքն Աստված մեզ փառավորելու է, կարճ ասած Աստված մեզ փառավորելու է, բացի դրանից, որ սրբելու է մեր աչքի արցունքը, բացի դրանից, որ մեր հոգևոր ախտերը բժշկվելու է, չի հիշելու ոչ մի բան, ապա օրհնելու է եւ այլն։ Երկրորդ մեծ երանությունը սա է, որ Աստված մեզ փառավորելու ու մեծարելու է, եւ մեր պատիվը չափազանց մեծանալու է այս երկրորդ բանի ուրեմն ժամանակ։ Եվ երրորդ երանությունը սա է, որ այս հոգուն, այն հոգուն, որ Աստված այսպես երկինք համացնում եւ պատվում է եւ փառավորում է եւ մեծանում է, միշտ այս երանությունը թվալու է նոր, թարմ ու սքանչելի, այնպես ինչպես որ հոգին առաջին անգամ փորձարվեց այն։ Միշտ այս երանությունը թարմ սքանչելի, այն առաջին անգամ որ փորձարվում ես, այդպես է լինելու միշտ։ Սա այսինքն կոչվում է հավիտենական երանության երանություն, էլի, ուրիշ խոսքերով։ Ուրեմն երեք տեսակի երանություն, որ Աստված պատրաստել է իր հավատարիմ հոգիներին։ Բայց ասում է, սրանից ավելի մեծն էլ կա, ավելի յուրահատուկ երանություն կա։ Սրանք են մարդիկ են, մանավանդ մեծ է լինելու են մարդկանց համար, ովքեր իրանց երիտասարդ տարիքում ինքնակամ իրենց կյանքը նվիրել են Աստծուն։ Սրանց Աստված յուրահատուկ ձևով է բարձրացնելու ու յուրահատուկ ձևով է
հառավորելու։ Այն մարդիկ, որոնք իրանց երիտասարդ հասակից, իրանց երիտասարդությունը, պատանեկությունը նվիրել են Աստծուն և հավատարիմ են մնացել ամբողջ կյանքում, սրանց վարձքը, չգիտեմ, ավելի շատ մեծ է լինելու, երևի նկարագրելու բառեր չկար սովորական, դրա համար նկարագրված չէր, բայց սրանք յուրահատուկ պարգև ունեն, յուրահատուկ պարգև ունեն։ Ուրեմն ուրախանանք, սիրելի եղբայրներս և քույրերս, Աստված չի նայելու, թե մենք քանի օր ենք իրեն ծառայել, Աստված նայելու է, մենք ծառայում ենք իրան, թե չէ, Աստված չի նայելու, մենք ինչքան գործ ենք արել իր համար, Աստված նայելու է մեր սրտերին, Աստված ամեն ինչ բարձրացրելու է, Աստծո տված բարիքը այնպիսին է լինելու, որ լսնելու է մեզ և մեզ թվալու է, թե դրանից են կող էլ հնարավոր չի, բայց միշտ հնարավոր է, որտեղ Աստված հավիտենական է և իր երանությունը հավիտենական է լինելու։ Ուրեմն այս ժամանակավոր մանր մունր բաները թողնենք, ժամանակավոր սուտի մուտի բաներից հրաժարվենք, որպեսզի հավիտենականը լավագույնը ուրեմն ստանա։ Ես պիտի ընդունեմ ձեզ և հայր պիտի լինեմ ձեզ, իսկ դուք իմ որդիները ու իմ դուստրերը պիտի լինեք, ասում է ամենակարգ Տերը։ Սիրելիներ, քանի որ այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մաքրենք մարմնի և հոգու ամենպխտությունից, սրբությունը կատարելագործելով Աստծո վախովը։ Թող մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը մեզ սովորեցնի ճիշտ հոգևոր կյանք ապրել, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը թող այս մեր սրբերի օրինակները, կոնկրետ Պողոս Առաքյալի օրինակը դնի մեր առջև, որպեսզի մենք էլ սրանց նմանվենք, թող Տեր Հիսուս Քրիստոսը հիշացնի մեզ, որ մեր հոգին, մեր անձը շատ ավելի թանկարժեք է Աստծո համար, քան ամբողջ ստեղծագործությունը, որովհետև ամբողջ ստեղծագործությունը Տեր Աստվածը սարքել էր մի նպատակով, որպեսզի մեզ ծառայի։ Ամբողջ մատերիան, ամբողջ նյութը Տեր Աստվածը սարքել է, որ մեզ ծառայի, բայց մենք մեր մեղքերի պատճառով սկսում ենք այդ նյութերին ծառայել, ուրիշ բաներին ծառայել, փոխանակ դրանք ծառայեցնեն մեզ, մենք մենակ պետք է Աստծուն ծառայենք։ Ուրեմն հիշեք այդ տեսիլքը, ընկույզի չափ, ուրեմն այդ ամբողջ ստեղծագործությունը, ամբողջ տիեզերքը մեկ մարդու ափի մեջ, ուրեմն դա այսպես է, այս ամբողջ տիեզերքը այդ ընկույզը չարժի, մենք ավելի շատ մեծ ենք Աստծո համար, և Աստծուն գտնելը շատ ավելի մեծ, երկնային թագավորություն գտնելը շատ ավելի մեծ է, կարծես թե այդ ընկույզը ամբողջ տիեզերք կլինի, եթե մենք կարողանայինք շահել, բայց Աստծո տվածը շատ ավելի մեծ մի բան է։ Եվ երեք փառահեղ, ուրեմն երանությունները, շնորները, որ Աստված տալու է հրկված հոգուն, այդ, որ մեր բոլոր մարդկանց արցունքները, բոլոր իրեն հավատացողների հոգին պետք է լսնի երանությամբ, փառքով, ուրախությամբ, պետք է երկնքի բոլոր բնակիչները տեսնեն այս մեր բաները, փառքերը, և երրորդ, սա ամեն օր միշտ պետք է լինի այնպիսին, կարծես ինչպես որ մենք առաջին անգամ ստացանք, իսկ առաջին փորձառությունը նաև, որ սրանից են կող էլ հնարավոր չի ավելի մեծ երանություն լինի, նաև այն մարդիկ, ովքեր երիտասարդ տարիքից են քրիստոնյա դարձել և ծերացել են քրիստոնեության մեջ կամ գնում են դեպի ծերության, ձեր համար էլ, սիրելի քույրերս, եղբայրներս, ավելի մեծ կամ յուրահատուկ ինչ-որ նվերներ կա, որ Աստված պատրաստել է։ Ուրեմն հավատարիմ մնանք, Աստծուն վստահենք, հավատանք իրա խոսքին, այս անցողիկ բաներին չվստահենք, որպեսզի ամեն ինչում փառավորվի, ամենասուրբ երորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։